19-րդ դարի Ռուսաստանի անդրկովկասյան քարտեզներում ոչ մի տեղ Ադրբեջան անունը գոյություն չունի։ Ոչ մի տեղ մինչև 1918 թվական։ Բրիտանական մի հատ ինչ-որ ատլասի մեջ հրատարակված 1844 թվին, այդ քարտեզի վրա Վրաստանի և Հայաստանի միջև մեջտեղի գմատել անուն կա Ադրբեջան։ Բայց նույն ատլասի մյուս քարտեզներում դա մաքրել են, շտկել են սխալը և չկա Ադրբեջան այլևս։ Հետևաբար սահմանագծում չի կարող իրոք տեղի ունենալ։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի քարտեզագետ Ռուբեն Գալչյանին։ Բարև ձեզ, պարոն Գալչյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Գալչյան, մենք մի քանի անգամ առիթ ունեցել ենք խոսելու սահմանազատման և սահմանագծման արդյունքում մեզ անհրաժեշտ, մեզ համար շահեկան քարտեզներով սահմանազատում և սահմանագծում իրականացնելու մասին, այդ իսկ պատճառով դրան չենք անդրադառնա։ Ես խնդրում էի, որ դուք անդրադառնայիք որպես մասնագետ, որպես քարտեզագետ մեր թշնամական պետության Ալիևի վերջին հայտարարությանը, ով վերջերս օկուպացված Բերձորում խոսելով իր հերթական նկարտումների մասին, իր հրետարաբանության համապատասխան ասաց, որ իրենք են որոշելու, թե ով որտեղ է մնալու, և որ իրենք ունեն 19-րդ և 20-րդ դարի քարտեզները, որտեղ ամեն բան նշված է, և որևէ մեկը նրանց իրավունք չունի ասելու, թե որտեղից սկսել սահմանազատում սահմանագծումը։ Կխնդրեի անդրադառնալ կոնկրետ ինչ ասել է 19-րդ 20-րդ դարի քարտեզները, առհասարակ ինչ քարտեզների մասին է խոսքը, կամ նման քարտեզներ, թե ոչ։ Ադրբեջան անունով երկիրը Արաքսի հյուսիսից, Արաքսից հյուսիս գտնվող տարածքում գոյություն չի ունեցել երբևէ պատմության մեջ, աշխարհագրության մեջ, մինչև 1918 թվականը։ 1918 թվականին, երբ որ երեք հանրապետությունները ստեղծվեցին այդ շրջանում, Կովկասից հարավում, Հայաստանը և Վրաստանը վերադարձան իրենց հին անուններին, իսկ երրորդ երկիրը, որ բնակվում էին թուրքեր և թաթարներ, որոշեցին, խորհրդակցելով ծայրահեղականների հետ, որոշեցին դնել Ադրբեջան, վերցնելով այդ անունը պարսկական հարևան նահանգից, որ այնտեղ գոյություն է ունեցել 1000 տարուց ավել։ Այնպես որ 1918 թվականից հետո քարտեզներում Ադրբեջանը տեսանելի է, բայց դրանից առաջ քարտեզում որևէ աշխարհի որևէ քարտեզում գոյություն չունի։ Երբ որ պարոն Ալիևը խոսում է 19-րդ դարի, 20-րդ դարի քարտեզների մեջ, 20-րդ դարի քարտեզները, այո, նրանք, որ խորհրդային ժամանակներն էին բարձեն ցույցադրում 18-ից հետո, այդ տարածաշրջանում Ադրբեջանի Հանրապետությունը կար, խորհրդային Հանրապետությունը, Հայաստանի նկար և այլ։ Մինչդեռ, եթե նայեք դրանից առաջվա քարտեզներում, նման բան գոյություն չունի։ Նույնիսկ իսլամական քարտեզներում սկսած 10-րդ դարից սկսած, այդ շրջանում երեք երկիր է նշվում. Աղվանքը, որը Ադրբեջանին բոլորովին կապ չունի, երկրորդը Հայաստանը, երրորդը պարսկական ադրպատական Ադրբեջան, Ադրբեջանը պարսկական։ Դա իսլամական քարտեզները, այսինքն Արաքսից հյուսիս երբևէ Ադրբեջան գոյություն չունենա, այդ եղել է Արաքսից հարավ։ Հիմա այստեղ ադրբեջանցիները, իհարկե ասում են, մեր նախնիները աղվաններն են, մենք նույնն ենք, աղվանների շառավիղներն ենք։ Աղվանները քրիստոնյա էին, կառուցեցին քրիստոնյա եկեղեցիներն, ասում են, սրանք մեր եկեղեցիներն են։ Հետո մյուս կողմից իրենց եկեղեցիները ոչնչացնում են, քանի որ հայերեն գրություններ կամ որոնք չեն կարող փաստել իրենց, ուրիշ երկրի է, ուրիշ ժողովրդի, ուրիշ մշակույթի է պատկանում դա, ուրեմն ոչնչացնում են։ Եթե այդ բնակվում, օրինակի համար Ջուղայի խաչքարերը, 5000 խաչքարերը, երբ որ 2005 թվին հիմնավոր ոչնչացրեցին և ջարդեցին, թափեցին Արաքսը կամ որպես շինանյութ օգտագործեցին, այդ ընթացքում Ադրբեջանի դեսպանը Բողոք, երբ որ Գերմանիայում նրան հարցրել են, ինչու եք հայկական հուշարձանները ոչնչացնում, լսել ենք այսպես մի բան կա, պատասխանները, որ դա առաջի հերթին այդ հուշարձանները հայկական չեն, աղվանական են, և նրանք երկրաշարժի բերբերով տապալված են որոշները, մենք նրանք գոյություն ունեն, իսկ նրանից մեկ տարի անց ամբողջը ջարդեցին, թափեցին Արաքսը։ Եթե իրանց մշակույթինն է, ինչու են ջարդում, իրանց ախտիներինն է,
Այդ ինչ խանանելու բան է, մարդը կպահպանի, թե կջարդի։ Բայց քանի որ իրանց ասածը կեղծ էր սուտեր, այսպեսով մաքրեցին ընդեղը, հիմա մի զինվորական դաշտ է դեղ, մանով մանյուվրը դաշտ է։ Երբ որ խոսում են եվրոպացիների հետ ադրբեջանցիները, քրիստոնյա ազգերի հետ, ընդեղ իրանց հայտարարում են մենք քրիստոնյա աղվանների շարավիղներն ենք, նրանց կառուցած եկեղեցիները մեր նախապապերինն են եւ այլն եւ այլն, եթե ես կողմից ոչինչ ասնում այդ եկեղեցիները։ Բայց երբ խոսում են Էրդողանի հետ, Թուրքիայի հետ, ասում ենք մենք եւ դուք նույն ցեղն ենք, նույն ազգն ենք բաժանված երկու երկրի մեջ։ Եթե բայց որոշեք, դուք Թուրք, օղուս թուրքեր եք, թե աղվաններ եք։ Այս վերումով 1996 թվականին Ալիևի հայրը համագումարից գիտական համագումարով կազմակերպեց Բաքվում։ Եվ այդ Բաքվի նպատակն էր, որ որոշել մենք արդյոք աղվանների շարավիղներն ենք, թե օղուս թուրքեր ենք։ Եվ այդ երկու ժամանակ համագումարի ընթացքում, որ ներկա էին ամբողջ Ադրբեջանի պատմական պատմաբաններ, էլիտ պատմաբաններ աշխարհագրողներին, արդյունքի չհասան, այդպեսով կիսատ մնաց, որտեղ իրենք էլ չգիտեն իրենք ովքեր են։ Իսկ ինչ էր կատարվում 19-րդ դարում։ 19-րդ դարում ասեմ ձեզ ինչ է կատարել։ 16-րդ դարից սկսած, 17-րդ դարից սկսած, այդ շրջանի մի քանի 100 տարի պարսիկների եւ օսմանական կայսրության, պարսկական կայսրության կռված ծաղիկն է դարձել այդ շրջանը։ Մեկ Պարսկաստան ներգրավում այդ տարածքը, մեկ Ոսմանյան կայսրություն ներգրավում։ Ոսմանները կառուցում էին իրենց մեսջիդները, եկեղեցիները, պարսիկները գալիս էին նրանցը քանդում էին, իրենցն էին կառուցում։ Հայաստանը ոտի տակ էր գնում, մինչև որ 1604-5 թվականին Պարսից Շահաբասը, որ այդ ժամանակ տիրում էր Հայաստանին, Նախիջևանից, Հայաստանից եւ Արցախից շուրջ 300,000 հայ բռնի բռնագաղթեցրեց Պարսկաստան դեպի, որպեսզի տարածքը առաջի հերթին բնակչություն չունենա, դատարկվի եւ այլևս Օսմանների համար գրավիչ չլինի տեղը ունենալը, որտեղ ոչ ուտելիք կար, ոչ դաշտերն էին, ոչինչացնել ուտելիքները, ոչինչացրել էին, բնակչությունը չկար, որ գյուղատնտեսությամբ զբաղվեր։ Ուրեմն այդ նպատակով դատարկեց շրջանը եւ տարավ Պարսկաստանի տարբեր շրջանները դրան այդ ժողովրդին 1604-5 թվականին։ Իհարկե ժողովրդի դժբախտաբար կեսը ճանապարհին զոհվեց, քանի որ բռնագաղթման ժամանակ այդպիսի բաներ պատահում են, գետից անցնելուց խեղդվում են ժողովրդի մեկ մասը եւ այլն եւ այլն։ Այդ դժբախտությունը, բայց Պարսից Շահաբասը գնահատելով հայերի առևտրականներին, հայ առևտրականներին, հար արհեստագետներին, նրանց էլիթին բարձրացրեց Իսփահան եւ ընդեղ նրանց հատուկ թաղամաս տվեց քաղաքի մեջ, որ նոր ջուղա, ջուլֆա էր կոչվում, նոր ջուղա, ջուղայի ժողովուրդներ հիմնական ընդեղում, նոր ջուղան տվեց հայերին եւ հայերին տվեց ամեն տեսակ իրավունքներ առևտրական եւ արհեստագետներին, արհեստավորներին իրավունքներ տվեց եւ որոշ օրինակ մետաքսի արտահանումը դեպի Եվրոպա հայերին մենաշնորհ տվեց, հայ առևտրականներին, որտեղ նրանք կապեր ունեն Եվրոպայի հետ։ Այդ ժողովուրդը ու բռնի բռնագաղթեցվեց, որպեսզի դատարկվի այդ տարածքը տեղից։ Իսկ 1928 թվականին, երբ որ արդեն Ռուսաստանը հետ գրավեց Հյուսիսային Կովկասը, Հարավային Կովկասը, այդ հայերից շուրջ 10%-ը, մոտ 28-30,000 հոգի կարողացան վերադառնալ դեպի իրենց հայրենիքը։ Եվ դրանք այդրանց Ադրբեջանն ասում է, որ ռուսները հայերին բերեցին, այստեղ հայր չեր ապրում այս շրջանում, մերն էր, մինչդեռ իրանք գոյություն չունեին։ 19-րդ դարի Ռուսաստանի անդրկովկասյան քարտեզներում ոչ մի տեղ Ադրբեջան անունը գոյություն չունի, ոչ մի տեղ, մինչև 1918 թվականը։ Իսկ Ալիևը, երբ որ հայտարարում է, մենք հնագույն քարտեզներ ունենք, համաձայն թողեք բերեք ցույց տանք, այդպիսի քարտեզ գոյություն չունի, ես 45 տարի է քարտեզ եմ հետազոտում եւ այդ Ադրբեջան անունը Արաքսից հարավ Պարսկաստանի տարածքի վրա կա, Արաքսից հյուսիս տարածքում ոչ երբեւե Ադրբեջան անունը չկա, մեկ քարտեզ կա, բրիտանական մի հատ ինչ որ ատլասի մեջ հրատարակված 1844 թվականին, այդ քարտեզի վրա Վրաստանի եւ Հայաստանի միջև մեջտեղի գմատել անուն կա Ադրբեջան։ Բայց նույն ատլասի մյուս քարտեզներում
դա մաքրել են, շտկել են, սխալի եւ չկա Ադրբեջանը այլևս։ Ո՞նց է այդ քարտեզի մասին է խոսում։ Իրանք մեզ խոսում են այդ քարտեզի մասին, բայց այդ քարտեզը ժամանակի Ռուսաստանի ներտեղը, ռուսական կայսության բաժանումների մեջ, պրովինսների մեջ, գուբերնիաների մեջ Ադրբեջանը գոյություն չուներ։ Անգլիացիք սխալվել է այդ մարդը դնելու, այդ անունը գրելու, հետո էլ մաքրել են իրենց քարտեզներից։ Աշխարհում միակ քարտեզն է, որ այդ անունը այդ ժամանակ գոյություն ունի։ Դրա համար ես գրքերիցս մեկում մեկ գլուխ հատկացրել եմ Ադրբեջանի այդ հիմունքի վրա, ինչպես է հիմնված իրենց։ Գիտեք ինչ եղավ։ Սրանից շատ 5 տարի առաջ Ադրբեջանը հայտարարեց, որ մենք հրատարակել ենք միջնադարյան քարտեզներ, Ադրբեջանի միջնադարյան քարտեզներ։ Ես շատ ուրախացա, քանի որ միջնադարյան քարտեզներում երբևէ առաքսից հյուսիս Ադրբեջան գոյություն չունեցի։ Ոչ մի քարտեզում գոյություն չունեցա։ Հետո ընկերոջս Մոսկվայում խնդրեցի, որ այդ քարտեզը, այդ ատլասից մեկ հատոր գնի իմ համար եւ ուղարկի ինձ, քանի որ մոր Մոսկվայում պիտի վաճառվեր։ Հասին մեկ գրախանութ կան միայն այն վաճառում։ Գնացել էր որ առնի, ես մտածեցի հաշվելով, թե այս մի քանի $100 կլինի երևի, ասի որ ես կտամ այդ դրամ դու առ։ Եկ զանգահարեց ինձ, ասաց որ $4,500 է քարտեզի գիրքը, որ մենք 20 քարտեզ կամ էջ ընդհանուր։ Ուրեմն տեսեք ինչ է պատահել։ Ադրբեջանը դրանք մտածելով, որ իրենց երկրի քարտեզներն անպայման իրենց անունը կա, առանց նայելու հրատարակել են։ Հետո տեսել են այդ քարտեզները նայողը, կհասկանա, որ Ադրբեջան չկա, գոյություն չունի։ Հետո մի արժեք են դրել դրա վրա $4,500, ոչ ոք չառնի այդ գիրքը։ Դա Ադրբեջանի քաղաքականության մեծ տեսակն է սա էլ։ Այսինքն կարող ենք ֆիքսել, պարոն Գալչյան, որ Ալիևի այդ հայտարարությունը մասնավորապես 19-րդ 20-րդ դարի քարտեզների մասին վերջինիս հերթական բլեֆն է։ 19-րդ դարում մեկ հատ այդ քարտեզը ասացի կա, դա էլ անգլիական քարտեզը, միշտ ռուսա այդ ժամանակ 44-ին Անդրկովկասը ռուսական կայսությանն էր պատկանում եւ նրանք բաժանել էին գուբերնիաների իրենց այսպես ասած նահանգների եւ այդ նահանգներից ոչ մեկ մի հատ կարող Ղարաբաղ էր անունը սկզբում, բայց հետո դա էլ փոխեցին Գանջայի, Գանձակի մեջ դրեցին, Բաքվի գուբերնիա կա, բայց Ադրբեջանի գուբերնիա չկա։ Ադրբեջան ընդհանրապես ռուսական քարտեզների մեջ որևէտեղ չի եղել մինչեւ 1916-18 թիվը։ Իսկ երբ նրանք ասում են 20-րդ դար, 20-րդ դարի իրենք հայտարարում են, որ մենք ժառանգն ենք առաջ Ադրբեջանի առաջին հանրապետությանը, որ 1918-ից 20 թիվն է գոյություն ուներ։ Այդ ժամանակին քարտեզագրության մեջ մի քանի քարտեզներ կան, որոնք մոտավորապես ցույց են տալիս ինչ է, բայց ոչ մի ճշգրիտ բան չկա։ Այդ ժամանակի ընթացքում Ղարաբաղ ամբողջովին հայաբնակ էր և հայերի հրաշքողություն տակ էր, իսկ Նախիջևանը վեճի առարկա էր, երբեմն հանձնում էին Հայաստանին, երբեմն հանձնում էին Ադրբեջանին, ասած սկզբնական շրջանում։ Իսկ 18-20 թվականների ժամանակ, եթե Ադրբեջանը ասում է մեր նախնիները նրանք են, նրանց սահմաններն ենք ընդունում, շատ լավ։ Եկեք նայենք այդ քարտեզներին, մինչև 1936 թիվը Հայաստանի տարածքում անկլավ գոյություն չի ունեցել, որևէ անկլավ։ Արձվաշենը եղել է Հայաստանին, մյուս 3 անկլավները ադրբեջանականն է Հայաստանի տարածքում։ Դա ըստ իրենց սահմանադրության, եթե այդ քարտեզներն ունում, ուրեմն անկլավների մեջ չպիտի էլ խոսեն, մասին չպիտի էլ խոսեն, որտեղ դա իրենց հակասահմանադրական է։ Հակասահմանադրական է նաև ամբողջ մյուս տարածքները, որ նրանք գրավել են 20-ական, 30-ական թվականներին, որովհետև խորհրդային միությունն է նրանց տվել դա։ Մենք իրենք խորհրդային միության առասները չեն ուզում ընդունեն։ Խորհրդային միության առասները չես ընդունում, շատ լավ, այդ 1540 կիլոմետրը, որին մեջ է ներառնում է Ալ լճերը եւ այլն այդ շրջանը, Արձվաշենի շրջանը ինքը, Տավուշում որոշ մասեր, Իշխանասարի մոտը, Սև լիճը եւ այլն այդ շրջանը, բոլորը հայկական տարածքի մեջ էր։ Պետք է հետ տվեք մեզ դրանք։ Իրանց ասածը իրանց հակառակը լինում։ Եթե մեկը համարձակություն ունենա իրանց կանգնացնի, ես ձեր սահմանադրությունը դա ասում, դուք ինչ եք ուզում հիմա։ Բերեք քարտեզ ցույց տվեք, որ այդ քո սահմանադրության այս 18 թվականին այդ տարածքը ձերն էր։
Մյուս գործերին նման պիտի անեն, պիտի իրենց վավերացրած քարտեզը կեղծեն, բերեն ցույց տան, ասեն, տեսեք, սա է։ Իսկ հնարավոր է այնքան հմտորեն կեղծեն, որպեսի կարողանան ի վերջո դա դնեն այդ ամենագծման հնարավոր չի, քանի որ իրենց մոտը կարող են կեղծել, բայց ամբողջ աշխարհը քարտեզների օրինակներ ունի։ Որ 1026 թվականի Հայաստանի սահմանի քարտեզը հրատարակված է սովետական առաջին հանրագիտարանի մեջ։ Այդ քարտեզը ես վերջի գրքումս էլ կա գոյություն ունի։ Այսինքն դա հայտարարություններ ընդհանրապես նրանց ներքին լսարանի համար, այո, ներքին լսարանի համար եւ սպառնալիք Հայաստանին այն մարդիկ, որ տեղյակ չեն, որ դες բան գոյություն ունի, որ հավատան ստեց էս 5 քարտեզներ կբերի։ Թողեք բերի, մեկ հատ 5 քարտեզ բերի, բացի այդ 1844-ու կեղծած քարտեզ, սխալ քարտեզը։ Թող մեկ հատ բերի, ցույց տա, տեսնենք Ադրբեջանը որտեղ է։ Չկա, դման բան բացառվում է։ Շատ լավ, պարոն Գալչյան, եւ կուզենայի նաեւ անդրադառնալ մակում Նիկոլ Փաշինյանի ելույթին, մասնավորապես ամենազատման ժամանակացման հետ կապված, որպես քարտեզագետ կխնդրեի մեկնաբանել։ Տարածքի մասին եթե ուզում եք խոսել, Հայաստանի 29800 քառակուսական կիլոմետրը, դա այն տարածքն է, որ խորհրդային օրերին 50-ականից մինչև 90-ական թվականներ այդ սահմաններն էին Հայաստանի։ Գծված խորհրդային միջանկյալ կողմից, վավերացված Հայաստանի եւ Ադրբեջանի հանրապետությունների կողմից։ Երկ կողմ վավերացված, այդքան էր տարածքը։ Բայց եկեք տեսեք, որ այդ տարածքից եթե հետ վերադառնանք, մենք երբ որ Հայաստանը իր հողամասը, անկախ Հայաստանը իր հողամասը հանձնեց եւ բան հանձնեցին խորհրդային Հայաստանը ստեղծված այդ տարածքին, 43000 քառակուսի կիլոմետր տարածք էր Հայաստանը։ Այդ 43000 կիլոմետրից Լենինը Սուրմալուն, Կարսը, Արարատները եւ այլն այդ շրջանը նվիրեց Աթաթուրքին, որպեսի բարեկամ, որպես բարեկամ դառնա Իրան, նրանք էլ Աթաթուրքը իրեն եղեցիկ եւ խափեց, ստացավ, վերցրեց շնորհակալություն ասեց եւ շուրը գավ դեպի հակա սովետականները, նրանց շնորհակալից դարձավ։ Դրանից հետո Ստալինը որոշեց, որ պիտի Նախիջևանը եւ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին դառնան։ Ստալինը որոշեց սովետական օրերին, որը Ադրբեջանի տեսակետության ընդունելի է, ուրեմն չպիտի դա ընդունեն։ Իսկ հետո մյուս տարածներին ամբողջ այդ 15 տարվա ընթացքում մինչև 30-40-ական թվականները մաս-մաս տրվեցին Ադրբեջանին, ներառյալ անկլավները։ Կտոր-կտոր տրվեցին Ադրբեջանին։ Այդ բոլորը դրարերը խորհրդային միությունը, որին Ադրբեջանը չի ընդունում։ Եթե չես ընդունում նրանց արածները, չես ընդունում։ Իսկ մի ուրիշ իրավաբանական խնդիր էլ այստեղ գոյություն ունի։ Այդ տարածքները, որ գտնվում են Սյունիքի արևելքում, նրանք մեծ մասը Կարմիր Քրդստան գավառ հիմնվելու պատերվակով, քանի որ Կարմիր այդ շրջանում, որ պիտի քուրդերը բնակվեին ամբողջ Ադրբեջանի հանրապետության մեջ, ապրող քուրդերը պիտի տեղափոխվեին այդ շրջանը բնակվեին, այդ շրջանը լեռնային էր եւ տարօտավայր քիչ ուներ։ Ուրեմն որոշեց, որ Կովկասյան Սեյմը, Հանդֆեդերացիան, Անդրկովկասյան Դաշնությունը որոշեցին, որ տարբեր ժողովների ընթացքում այս մասը ցանկ Ադրբեջանի, այստեղից տաս ցանկ Ադրբեջանին, ալ լճերը ցանկ Ադրբեջանին, որպեսզի քուրդերի համար արոտավարի լինի։ Տվեցին շուրջ 1000 քառակուսի կիլոմետր։ Իսկ երբ 32 թվականը հասավ, Ադրբեջանը որոշեց չեղարկել Կարմիր Քրդստան, այսինքն չեղավ, չգոյացավ։ Իսկ այն հողամասերը, որ Հայաստանից վերցրել էին այդ պատրվակով, իրենք պահեցին իրենց, չվերադարձեցին Տիրոջը։ Ինչպես սա իրավաբանական խնդիր է, միջազգային իրավաբանական տեսակետից կարելի է միջազգային դատարան տանել այս բաները։ Նույնն էլ անկլավների խնդիրը, որ Ադրբեջանը իր սահմանադրությամբ ասում է մենք 18-20 թվականի ժառանգն ենք, իսկ հետո պահանջում է խորհրդային միության իրեն տված անկլավները։ Ինչպես կարելի է։ Կամ ես պիտի լինի կամ են։ Հիմքը որն է։ Ճիշտ նման է նրան, որ մենք ասում են երբեմն աղվան ենք, երբեմն ասում են ուղղուց թուրք ենք։ Դեռ իրանք էլ չգիտեն ինչ են։ Պարոն Գալչյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ խոսենք ձեր հեղինակած նոր լույս տեսած գրքի մասին, ինչ կարող է տեսնել ընթերցողը, հա, այդ գրքում ինչ գիտելիքներ կարող ենք ստանալ։ Իքոչ խոսենք նաեւ այդ մասին։
Այս գիրքս, որ փոքր 60-ներյանոց գրքույկ է, Հայաստանի սահմանները վերջի 2600 տարվա ընթացքում, գրքի մեջ առաջի մեկ գլուխը ցույց է տալի Հայաստանը ինչպես է ընկալվել օտարների կողմից 2600 տարվա ընթացքում, մինչև 1918 թիվ, ինչպես են օտարները ցույց տվել. Այս բոլոր քարտեզները տեսնեք, ու վերքահաված աշխարհի տարբեր աղբյուրներից, տարբեր երկրների աղբյուրներից, ոչ մեկ Ադրբեջանը անունը Արաքսից հյուսիս գոյություն չունի. Հետո գալիս ենք 18 թվականին, երբ որ այս խնդիրները Հայաստան անկախացավ, Սևրի դաշնագիրը ինչ պիտի լիներ Հայաստանինը, հետո ինչպես փոքրացավ, բաժանեցին եւ այլն, բոլորը հատ-հատ քարտեզներով դրված էստեղ. Ամեն մեկ քարտեզը դակել բացատրությունը դրված, այս ինչպես այս մասը դրված, ով տվեց Ադրբեջանին կամ ինչպես բաբայ վերցվեց Հայաստանից. Նույնիսկ Ալլեջերի տալու մանրակրկի որոշումը կա, նամակը կա եւ այլն այս գրքի մեջ. Հետո գալիս ենք այն սահմաններին, որոնք այսօր Ադրբեջանը եկերը ասում է մերն է, Սև ասում է Սև լիճը մերն է։ Միշտեր իրենք գրկում կա քարտեզը ցույց է տալի, այն քարտեզը, որ Հայաստանի եւ Ադրբեջանի կնիքը դրան կա, ստորագրությունը դրան կա, Սև լիճը գծած է, որ մեկ փոքր շերտ Ադրբեջանինն է, մնացորդը Հայաստանինն է։ Հետո այդ քարտեզի իրանց կեղծած տարբերակներ կա, որ ամբողջ Սև գիծը բացի դրա երկու այդքան է դրանից ցած, սահմանը դեղով է անցնում, ասում են։ Հետո իրենց կերծածը մեր սահմանապահներին ցույց են տալիս, մենք սոցիալ է մեր սահմանը, կերենք պաշտպանենք։ Իսկ մեր սահմանապահները արդյոք իրական քարտեզի պատճեն ունեն թե չունեն, չգիտեմ, երևի չունեն։ Ընդունում են իգիտություն։ Նրանք ընդունում են որպես իրականություն։ Այս բոլորը ես գրքի մեջ համառոտ ձևով դրված է։ Գիրքս նպատակ ունի ես սկսեցի որպեսի դպրոցականների բարձր դասարաններում դասավանդվի, նախարարությունը ինձ վավեր հրամանը տվեց, որ այս գիրքը կլինի որպես ուսումնական ձեռնարկ դպրոցներում։ Այս գրքից ես 2000 օրինակ ուղարկել եմ մեր Հայաստանի բոլոր դպրոցներին, անխտիր, գյուղական, քաղաքական բոլոր դպրոցներին ունեն այս քարտեզը, անցյալ շաբաթ է ուղարկվել, եւ շուտով էլ խանութներում կվաճառվի, իսկ անգլերեն տարբերակն էլ մի ամիս հետո պատրաստ կլինի։ Շատ շնորհակալ եմ ձեզ այնց, պարոն Գալչյան, եթե ունեք թեմայի վերաբերյալ ավելացնելու ինչ-որ բան։ Ես մի երկու բառ կուզեի սահմանագծման, սահմանազատման մասին խոսել։ Երբ որ սահմանագծումը նստում եք, որոշում եք այդ գործնարանը, մի հիմնահենակետ պիտի ունենաք, սկիզբ պիտի ունենաք, որտեղից ենք սկսում մեր սահմանները։ Սահմանները պետք է սկսել հենց այդ 1000 պարոն Փաշինյանի հայտարարած 28840 կիլոմետրի վրայից, որը Ադրբեջանի եւ Հայաստանի վավերացված սահմաններն են։ Այսօր Ադրբեջանի ուժերը ներխուժել են սահմաններից։ Մի քանի 100 կիլոմետր տարբեր տեղերում, Վերին Շորժա, չգիտեմ, Իշխանասար, Սևլիջ եւ այլն։ Սահմանագծում, եթե ուզում եք անենք, Ադրբեջանը պետք է առաջի հերթին հետ քաշի այդ իր ձորքերին, հետո նստենք Սևանի շուրջ, սկսենք սահմանագծումը։ Սահմանագծումն էլ պետք է կատարվի ամեն իրավաբանական օրենքների գրքույկ կա, ինչպես պետք է սահմանագծումը կատարվի, ինչ պայմանների նկատի ունենալով։ Այդ բոլորը նկատի ունենալու համար տարիներ է պետք, ժամանակ է պետք, միջազգային դատարան դիմել է պետք, ի ոչ տեղերի համար, որ ապօրինի Ադրբեջանը յուրացրել այդ հատարածները, եւ դա քաշ երկար պատմություն է, բայց ես վստահ եմ, որ Ադրբեջանը չի ընդունել իր զորքերը հետ քաշի այդ տարածքից, հետեւաբար սահմանագծում չի կարող տեղի ունենալ։ Չի կարող։ Եվ սահմանագծման համար մենք անպայման պետք է մենք չեզոք երկիր ներկա լինի այդտեղ։ Եվրոպական չեզոք մի երկիր։ Մենք 3 երկրով Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստան չենք կարող այդ գործն անել, քանի որ մեծ ամասնությունը լինի Ադրբեջանի կողմը եւ որոշումները կտրի այդ մեծ ամասնությունը, ինչպես որ ժամանակին Ռուսաստանն է դրա տարածքները տվել Մոսկվան, խորհրդային միությունը, որտեղ խորհրդային միությունը գիտենք ով էր ղեկավարում։ Մոսկվան է տվել Ադրբեջանին, իսկ ինչու՞ է սուրտի հետ վերցնի, ասի սխալ եմ տվել, հետ տամ ձեզ, դա ձերն էր։ Ուրեմն նեյտրալ կազմակերպ երկիր պետք է գոյություն ունենա, չեզոք երկիր, բայց կա արդյոք նման նեյտրալ երկիր, բոլորը իրենց շահերն են։ Բոլորը, բայց այդ դեպքում իրենց շահերը չունեն, ֆրանսիացին, գերմանացին, չգիտեմ, եւ այլն,
մեր ծառը այդ շահերին այդ դրա համար շահ չունեն։ Պարզապես պիտի բան իրավական տեսակետից տեսնեն, որն է ճիշտ ասում։ Սահմանագրման համար ասում եմ, դու գյուղացու չեք կարող իր ունեցած դաշտը եւ իր տունը մեկը մեր երկրի մեջ գցել մյուսը։ Այսօր ալ լճերի տարածքով այդ են արել։ Հետո ասում եմ, օրինակ ջրի խողովակը կամ էլեկտրական լարը պիտի իր երկրի տարածքով անցնի, ոչ թե մեկ ուրիշ երկրի մեջ մտնի դուրս գա։ Նույնը ճանապարհը, խորհրդային միությունը մեր Կապանի դեպի Գորիս գրանցող ճանապարհի 20 կիլոմետրը կսերա Ադրբեջանի տարածքում։ Իր գծած Ադրբեջանի տարածքում։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, պարոն Գալչյան, հետաքրքիր բովանդակալից զրույցի համար։ Շնորհակալ եմ, երբեք մեզ չմերժելու եւ մեր տաղավարում միշտ հյուրընկալ։ Ես եմ շնորհակալ։